Լոռիում ընտրողների հետ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայ-ռուսական հարաբերությունները բնութագրել է շատ ջերմ ու բարեկամական, ընդգծելով ՌԴ նախագահի հետ իր սերտ անձնական կապը։ Նա հայտնել է, որ 2018 թվականից ի վեր Վլադիմիր Պուտինի հետ ունեցել է ավելի քան 200 հեռախոսազրույց և շեշտել է, որ Ռուսաստանը գերտերություն է, որին պետք է վերաբերվել հարգանքով ու ակնածանքով։ Վարչապետի թեկնածուն վստահեցրել է, որ Մոսկվայի հետ հարաբերություններում կտրուկ քայլեր չեն լինելու, սակայն միևնույն ժամանակ չեն կարող Հայաստանի շահերը ստորադասել Ռուսաստանի շահերին։ Ամենայն հարգանքով, ամենայն հարգանքով վերաբերվում ենք Ռուսաստանի շահերին, ամենաբարձր ձևով, բայց կներեք, մենք չենք կարող Ռուսաստանի շահին ավելի բարձր վերաբերվել, քան մեր շահերին, հասկանում եք, քան Հայաստանի Հանրապետության շահերին։ Եվ սա լեգիտիմ դիրքորոշում է, եւ մենք հետեւում ենք եւ գնալու ենք Հայաստանի շահերին, եւ մենք հակասության եւ հակադրության, էլ չեմ ասում լեզվակռվի, բանավեճի մեջ չենք մտնելու Ռուսաստանի մեր գործընկերների հետ, բարձր մակարդակի երկխոսությունը շարունակվելու է։